Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 13։ Ֆրանսերենու a եւ u տառերի միացությունը կարդում ենք o. Une jupe, կիսաշրջազգեստ, une auto, մեքենա, l'automne, աշուն, jaune, դեղին. O, on ուղղություն ցույց տվող նախտիրը. Une auto, մեքենա, ժոն, դեղին, օսի, նաև, ժ, ես, ժոն, դեղին, ուն օտո, մեքենա, լոտոն, աշուն, ժուլի, ուն ժուպ, կիսաշրջազգեստ, ժոլի, գեղեցիկ, ժոլի, դարձյալ գեղեցիկ, ժոլի առանց ը տարի, գրում ենք, երբ խոսում ենք արական սեռի գոյականների մասին, Ժոլի օտարով ասում ենք, երբ խոսում ենք իգական սեռի գոյականների մասին։ Ժ, ժուլի, ժոլի, ուն ժուպ, օ, լոտոն, ուն օտո, օսի, ժոլի, ժոլի, ժոն, ժուլի։ Ժուլի ա ուն ժուպ, ժուլին կիսաշրջազգեստ ունի։ La jupe de Julie est jolie. Julie-ի կիսաշրջազգեստը գեղեցիկ է. Elle est jaune. Այն դեղին է. Qu'est-ce que c'est? Ինչ է սա? C'est une jupe. Սա կիսաշրջազգեստ է. C'est la jupe de Julie. Սա Julie-ի կիսաշրջազգեստն է. La jupe de Julie est jaune. Julie-ի կիսաշրջազգեստը դեղին է. Elle est jolie. Այն գեղեցիկ է. Էկոլ, դպրոց։ Ժուլի վա ալեկոլ։ Ժուլին գնում է դպրոց։ Դենիս վա օսի ալեկոլ։ Դենիսը նույնպես գնում է դպրոց։ Ժուլի վա ալեկոլ ավեք Դենիս։ Ժուլին գնում է դպրոց Դենիսի հետ։ Մոնիկ վա օցիրկ։ Մոնիկը գնում է կրկես։ Մարկ վա օսի օցիրկ։ Մարկը նույնպես գնում է կրկես։ Մոնիկ վա օցիրկ ավեք Մարկ։ Մոնիկը գնում է կրկես Մարկի հետ։ Միշել ա ուն օտո։ Միշելը մեքենա ունի։ Լոտո դ Միշել է ժոն։ Միշելի մեքենան դեղին է։ Էլ է ժոլի։ Այն գեղեցիկ է։ Ժդեսին լոտո դ Միշել։ Ես նկարում եմ Միշելի մեքենան։ Վարժություն 1։ Էկրի օ ու օ։ Գրիր օ կամ ա եւ յու տառերի միացությունը։ Un pomme, o, jaune, a, you, joli, o, une porte, o, l'automne. Առաջին դեպքում գրում ենք a, you, երկրորդում o, aussi, a, you, une école, o, une, auto. Առաջին դեպքում գրում ենք a, you, երկրորդում o. Բարժություն 2. Իմ յուրաքանչյուր տառով կազմիր նոր բառ։ Բառերը կարող եք ընտրել մեր անցած նախորդ դասերից, սա ես չեմ լրացնի։ Պարզապես հաշվեք, որ բառերի մեջ եղած տառերի քանակը համապատասխանի աղյուսակի վանդակների քանակին։ Վարժություն 3. Ֆ ուն ֆրազ, կազմիր նախադասություն։ Մարկ վա օ սիրկ, մարկը գնում է կրկես։ Վարժություն 4. Դ, անվանիր առարկաները եւ ասա դրանց գույնը։ Սեյուն բալ, սա փուչիկ է։ Էլ է ժոն, այն դեղին է։ Սեյուն քրեյոն, սա մատիտ է։ Իլ է բլու, այն կապույտ է։ Սեյուն ստիլո, սա գրիչ է։ Իլ է բլու, այն կապույտ է։ Սեյուն ռոբ, Սա շրջազգեստ է։ Էլ է ժոն է ռուժ, այն դեղին եւ կարմիր է։ Սեյուն օտո, սա մեքենա է։ Իլ է վիոլե, այն մանուշակագույն է։ Սեյուն արբրը, սա ծառ է։ Իլ է վերտ, այն կանաչ է։ Սեյուն սուղի, սա մկնիկ է։ Իլ է գրի, այն մոխրագույն է։ Վարժություն 5. Traduit en français. Թարգմանիր ֆրանսերեն։ Ո՞վ է գնում կրկես։ Qui va au cirque։ Ո՞վ է գնում դպրոց։ Qui va à l'école։